հայկական ժամանակ։ Պարոն վարչապետ, նույն համատեքստում ընդդիմադիր պատգամավորներից մեկը քիչ առաջ պնդում արեց, որ եթե Ադրբեջանից Հայաստանը գազ առնելու ճանապարհով գնա, գազ գնելու, դա կախվածության մեջ է դնելու Հայաստանին Ադրբեջանից, բայց հիմնական հարցը նրա մասին է, որ Արթուր Խաչատրյանը մեղադրեց ձեզ, ասելով, որ Ուրսուլա ֆոն դեր Լայնի հայտարարությունը աշխարհաքաղաքական կուրության մասին է և տնտեսությունը տանում եք աղետի։ Ի դեպ, նախընտրական շրջանում նաև Ռոբերտ Քոչարյանն էր հայտարարում, որ տնտեսական կոլապս է լինելու, սով է լինելու և տնտեսությունը տանում եք աղետի, և նաև Ռուսաստանի վարչապետի հետ հեռախոսազրույց եք ունեցել, ինչ մանրամասներ կարող եք հայտնել, արդյոք տնտեսական հարցերի շուրջ քննարկումներ եղել են։ Ну, ուրիշ մարդ էլ կար։ ԲՀԿ ղեկավարը, որ ամբիոններից ասում էր, որ սով ա լինելու, իրանց դեպքում չեմ բացառում, որ սովի սպառնալիք կա։ Հայաստանի Հանրապետության դեպքում նման սպառնալիք չկա։ Այդ բան պատերազմի եռագլուխ կուսակցությունը, իրանց նեղ մերձավոր շրջապատը, չեմ բացառում, որ սովի սպառնալիքի առաջ կանգնեն։ Ես նախկինում էլ բան եմ արել, ահազանգել եմ նրանց բոմժը դառնալու վերահաս վտանգի մասին, բայց Հայաստանում նորմալ սոցիալական ծրագրեր կան և բանտերում էլ բանի սննդի մատակարարման նոր բավականին որակյալ համակարգ կա, այնպես որ յոլա կգնան։ Հաղորդագրության մեջ տրվել է ինչ որ կարող ենք ասել, եթե այլ մանրամասներ կլինեն, կհրապարակեմ։